ձեր քննիչներին անգամ Հոլիվուդի սցենարիստները կնախանձեն։ Այս տղային ճանաչում եք։ Տեսողությունս մի քիչ լավ չի, մի հատ մի քիչ մոտիկ բերեք, տեսնեմ, չեմ։ 22 տարեկան Պարգևն է, պարոն Պողոսյան, որին Էջմիածնում դաժանաբար ծեծել են ցեխաջրի պատճառով տեսախցիկների առջև, եւ երբ որ այս տղան 13 օր գտնվել է կոմայի մեջ, ձեր քննիչները այս տղայի մորը, տատիկներին, պապիկներին, հորքուրին, հարսներին, տալներին հրավիրել են հարցաքննության եւ ընտանեկան դրությունների մասին ինչ որ հարցադրումներ են տվել։ Օրինակ, այս տղայի մորը հարցրել են, թե ինչ հարաբերություններ ունես քո հարսի հետ։ Էս ոչինչ, կարող է կես դրույքով էլ ընտանեկան հոգեբաններ են աշխատում մեր քննիչները, բայց նաև ուղղորդել են ընտանիքի անդամներին, դուք չգիտեք ովքեր են էսինչի տղաները, որոնք որ ծեծել են ձեր տղային։